մեկ օգտվեցիր էլի իմ բանից ծրվածությունից դե մեր մոտ բան է հիմա տեխնիկական որ խոտանը հա խոտանը շատ է իսկ ցույց է թե հենց այդ հակապետական մոմենտն է էլի որ կա այսինքն ինտերնետը չի անցալում հակապետական քաղաքում։ Այս ասենք ուզում ենք մենք հակապետական ինչ-որ բան ասենք։ Բրաս կադրը փոխում է արդեն, ասենք ուժի ձև է տալի, զվուկն է խոտան մտնում կամ ինչ-որ բան։ Ինչու՞ չէ նաև 4-5, չէ՞։ 4-5։ Ես ուզում եմ նորից կրկնեմ, որովհետև նոր ասեցի դա սկիզբ մնաց հոսքս, ուրեմն ֆուտբոլ ընդհանրապես ես չեմ նայում։ Ասա ինչի։ Ինչի։ Որովհետև ես չգիտեմ, որ ալիքն է պետական եւ որը հակապետական, քանի որ երեք հայտարարվեց, որ կան հակապետական հերոստանգերություններ, ես վախենում եմ, որ հանկարծ պատահաբար ճուզելով, ես ո՞ չեմ ուզում, ես ո՞ իմ պետության վատը չեմ ուզում, բայց պատահաբար կարող է մի հատ հակապետական ալիքով ֆուտբոլ նայեմ ու այդպես պետության դեմ գնամ էլի ես էլ տունը նամակ ունեմ 4 դասարանի երեխու մի հատ նամակ ունեմ ի՞նչ ճիշտ է իմ նամակն է 4 դասարանի իմ նամակն է բայց դա ամեն դեպքում 4 դասարանի երեխու նամակ է ասենք հիմա այդ բաները գիտես ասենք բայց դա դժե թե նամակը չունի ջեբդ մի հատ դուշոնկա կարան հանգիստ գցա չէ նու դուշոնկեն մեծ է չեն կարա ջեբս գցեն նամակը դենես բանասս կարա դնեն հա խաղա ես քո ջոգիլով բա պետական է որն այդ դեպքում չգիտեմ չեմ կարա ասեմ Ենթադրվում է, եթե մի հերոստանգերություն ինքը հակապետական է, ենթադրվում է, ուրեմն պետք է լինի։ Պետք է լինի դրա պետականը։ Ես դա տրամաբանական է, տենց է, թե տենց չի։ Ես դաժե կարամ ենթադրեմ, որ մեկն է։ Որն է։ Ինչ ուղղելով ամենապետական բանը հերոստատեսությունը ազատություն ռադիոկայանն է։ Հա, դա էլի պետական է, այդ։ Սենց ասեմ, հա։ Աշխարհի ամենապետական։ Աշխարհի ամենապետական։ Առավել եւս, երբ որ օրինակ շուշի գրավումը իրենք գրավում են արձանագրում ոչ թե ազատագրում դե իրենք պետական հերոստանգերություն պետական են էլի ասես եթերում դու չես կարող ասես շուշին ազատագրվել է մայիսի ասենք 8-ին նայ իրենք ու չունես պետականի եթերում շատ բաներ կա որ չեն էլ ասում տենց է դա եղել միշտ հասկանում ես իրենց եթերում նաև չես կարող խոսած բաքվի ջարդերի մասին հանում են ջնջում են դիտը հա հաստատ տենց է պետականը։ Հա, ահաբեկիչների այդ նյութի այդ հիշում ես, որ ՊՊՑ-ի գրավման մասին դիտեր։ Տերորիստներ էլի, հա։ Միշտ դրել էին, դից օբյեկտիվ հարցրել էին, հարուցվել էլի, ոնց կարա քաղ հասարակությունը աջակցի ահաբեկիչներին։ Միշտ դրվեց 10 րոպե հետո ջնջվեց նյութը։ Հաստատ դա է պետականը մոտեցումը։ Պետական մոտեցումը։ Ստե պրոստը հարցը առաջանում որ պետության մոտեցումն է էլի դա դե պետությունը պետություն է հիմա ի՞նչ տարբերություն կա քեզ համար ինչ որ կարելի ընդհատենք կարա լինի ասենք հարևանապետություն հա այդ էլ է պետություն հարևանապետական քարոշցություն հա չենք նշում որ հարևան կարևորը հակապետական չի չէ հակապետական չի պետական է բայց հարևանապետությունը չի մի պետությունը ընդհանրապես կապ չունի բայց դե հարևանի հետ պետք է լավ լինես լավ հարևան, լավ բարեկամից, լավ է, գիտես, դու ասենք էդի վաղուց հենց եկած ասացված կա, որ լավ հարևան է, լավ բարեկամից, լավ է, քո հերթ է ստացի։ Ես կարծեցի արդեն։ Իքի բիլետ խաղա։ Բայց նայ, մի հատ էլ շատ նուրբ մոմենտ կա, այդպես բան էի անում, ուզում էի խոսայի։ Շատ կարևոր է, որպեսզի մենք հասկանանք այդ որոնք են այդ հակապետականը։ Շատ կարևոր է, որպեսզի մեր վարչապետը հանդես գա մի հատ ելույթով, լայվով, թեկուզ գրառումով, էական չինչով, բայց մենք իմանանք որոնք են այդ հակապետականը, որ չնայենք հանգարց։ Ասում ո զանգել են, տենց ասել են, վզին դրել են, ինչու՞ է տարբերակ աշխատել, հա։ Տենց էլ բանը արա։ Դից մամուլի հաղորդագրություն է գնացել, որ ինչ որ խոսակը զանգել վզին դրել են մտքը։ Խոսակը զանգել ասել է դու քո հակապետական, չէ, դու հակապետական, կամ պետք է շատ բան ասել։ Հա։ Ու տես բարիշել են, որ էլ այլևս խելոք կա։ Բայց հաղորդագրությունը մամուլի ո՞նց է գնացել, որ տիպը լավ է ախպեր, քյաստը մտվինք, տենց ինչ որ այս մոմենտա։ Արծը։ Չէ, ես ուի մնամ այդ ալիքը հակապետական է, շարունակում մնալ, թե բանա, դարելա պետական, չէ, զանգել վզին դրել են։ Ծրել էր իրականության հետ։ Նոր իրողության հետ կապը կորցրել էր։ Հա։ Թույլ էր տվել իրան մի փոքր այնպես քննադատական բան, տոնայինություն։
բայց չհասկացա գլուխները կորցրել են, էսի չեն թույլ տալի իրենց։ Ես լուրջ եմ ասում, ես վրթոված եմ։ Էս ինչա կատարվում։ Ինչա, բայց ինչա նշանակում գլուխները կորցնել, քննադատեն։ Չէ, տղեկը պետք է չանեն։ Հպարտ քաղաքացիներին քննադատեն։ Էս բան պետք է չանեն տղեկը։ Մոռացել են, որ պետք է դուխով աշխատեն։ Ճիշտ է։ Ու երբեք չքննադատեն։ Դուխով։ Ինչա քննադատել, սարի դուզով։ Դե իհարկե ոչ մի բան չկա քննադատելու, առավել եւս պետք է քննադատի։ Այդ դրան ոչ պետական ռազմական չեն տեսել։ Դրանք մի բան գտնում են, անկապ տեղը սուտել, իմիջիալը սուտել, սուտտեղնել բաներ են հորինում, իբր թե ահաբեկիչներ են բաց թողել բանտերից։ Ով։ Ոնց կա տես բանըլի չկա տես։ Ով ահաբեկիչ։ Չէ, ահաբեկիչը ես որպես հայրանուն էի այդ վեստային վեր։ Այդ պապիկ ահաբեկը դիչ։ Էս դիպիի բանը։ Ասենց է, էլի տարել ես, բայց ասենք ուրիշ բան էլի, եթե մեր պետությունը։ Ոչ կա տես հայրանուն, ոչ կա Հայաստանում։ Դու տես հայրանուն մարդ ես։ Հարցել են, ասել են, գնեք ձեր հայրանունը, ասել է, ասենք օրինակ, չգիտեմ, ասենք Պողոս, ասել է, ահաբեկ չի ձեր հոր անունը, ասել է, չէ, ահաբեկ, ուրեմն դուք չեք ահաբեկի չէ։ Չէ, ասենք ու փաստացի ապացուցել եմ արդեն։ Որ ինքը ահաբեկից չի։ Ինքը ահաբեկից չի։ Նայ, եթե մեր պետությունում ասենք օրինակ բանտերից բաց թողային բեղերով գեներալ լեյտենանտի, ով որ վրա ասես, ինչ ասես, չկա էլի, ասենք, ընդհանրեն կարա։ Եթե տես բան լիներ։ Տեսար դու, տարան փակեցին եղերով գեներալ լեյտենանտին։ Ճիշտ է, մի հատ գեներալ լեյտենանտի թողեցին, մյուսին փակեցին։ Էդի հետո են նստում։ Էն Արցախի հերոս էր։ Բայց այն էլ էր Արցախի հերոս, այն էլ էր բեղերով, այն էլ էր դուխով։ Էդի մենք անցած անգամ քննարկեցինք, բայց այստեղ շատ կարևոր բան կա։ Եթե մեր պետությունում ահաբեկիչ թողային, եթե մեր պետությունում ոստիկան սպանեին, տենց անպատիժ մնային, դե եթե մեր պետությունում падգամավորը շնորհա, օրինակ եմ ասում, էլի չկա իհարկե այդպես բաներ, թու, չկա, բայց եթե մեր պետությունում ասենք падգամավորը, պատկերացա էլի մի պահ այդպես պրոստը դներ ասենք Facebook-ով շնորհավորել, ասես ահաբեկիշին ասես շնորհավորում եմ, որ ձեզ ժամանակից շուտ այդպես բաց են թողել, բան, դե դա իհարկե կդիտար, հա, բայց չկա այդպես բան, չի կարելի, էլ ոնց կա, էլ այդ հակապետական TV-ները իրանք Ինչն են քննադատում։ Ես զարմանում եմ։ Բանան էժանացել է։ Այո։ Մի հատ անդրադարձել են դրանք բանան էժանացման։ Ես դրա ապշած եմ ուղղակի հասկանում եմ։ Չէ, մի հատ ո՞րն է, իրանք ինք կարծիքով ամեն նորությունների բանով բանան էժանացել է։ Ասեմ ավելին, ժամացույցի տեղը ներքևը։ Հա։ Նորությունների բանանը գինը պետք է արել պրոստը։ Բանանի գինը կոստանտա մեր երկում էժանացել է, ինքը տենց գինն էլ չունի, ինքը տենց պրոստը բանանը էժանացել է։ Էդի թվ ինչի, եկան չի, բանան էժանացել է։ Էդի մի հատ անդրադարձան այդ տական կլերատվամիջոցները։ Մենակ չխանգարեն ու չթողեն էս կառավարությունը աշխատի, ես լուրջ եմ։ Չեն թողում։ Չեն թողում աշխատեն, հա մարդիկ, ու էդի շատ վատ է։ Ես ինչքան էլ վատ է, իհարկե կան մաներ, մուներ, են հեկական կեղտոտ վարցու հետո գիտես ոնց բացի վարցուից իրանք բան են էլի թալանող թալանչի են բայց իրականում է երկը լիքը կան դրանցից կան հա դա այսի կատակամիկո իրանք հակապետական բայց մենակ դրանք են էլի ոնց մնացել մենակ ՀՀԿ-ն է թալանել չէ մենակ ՀՀԿ-ն է թալանել դա հաստատ սա ուսախ Սերժնա մեղավոր Սաղ Սերժն է մեղավոր։ Էդի չի քննարկվում, էդի ոնց որ այն պոստուլատներն է, որոնցով մենք կառուցում ենք մեր ապագան հարցը, էդի չի։ Պետք է հասկանաս, որ ՀՀԿ-ից բացի ուրիշ ոչ մի չի թողնում։ ՀՀԿ-ի հետաքրքրի չի, բայց ուզում ասեմ, մենակ դրանք մնացին, էլի քննադատով։ Ո՞վ է մնացել։ Ուրիշ ոչ մի չի քննադատում։ Ֆնգյուլ ՀՀԿ-ական ու վերջ, բրծավ։ Մեկ, բայց մեկը բոլորը գիտեն, որ Սաղ Սերժն է մեղավոր։ Սաղ, Սաղ, Սաղ։ Լսի բա ասա ասենք նարկոտրաֆիկը ինքը պետականն է թե հակապետական նայ եթե պետական կարտելա ինքը պետական է այսքան օրենքով տենց մենաշնորա չէ եթե թղթերով բանով թղթ տոչնի հա կարկայինի ներմուծումա ինքը ասենքն դե յուրե չէ տենց բան են ասել դե յուրե պետական հա հետո կարևորը ներմուծման ձև է էլի եթե դու ներմուծում ես ժամանակավոր ռեեքսպորտի բանով նպատակով ինքը ինչի համար ախր դրանց լավան պետք է առնես եթե բերեստեից տանես ուրիշ երկի ասենք դրանց լավան պետք է չես լսել երջանկության փոփոխությունները քաղաքացին երջանի կա կառավարության ծրագիրը չես կարծես չեմ ճոգում ես չեմ հավատում այսինքն սա կակայնի տրաֆիկը լինելու է
հիմնասյունը կառավարության ծրագրի իրագործումը։ Եղել է արդեն կառավարության ծրագիրը, հենց դա էլ եղել է, չէ, ես 4-6 խոսած եմ, 6 բերեցի ստե։ Էդ էլ եղել է, էդ էլ հենց տենց էլ եղել է։ Ինչ անեմ, 4-5 Հարվածի եմ, թե չէ։ Հարվածի է նպագի, ասենք ես պտի ասեմ, կեզ էսի 5, էսի 4 Հարվածի եմ, ես քո տեղն եմ, էլի տես հարվածի եմ, չորսի եկ, այդս խապինք, խապինք, խապինք Ես իսկ 20 հոգով Դուշանբե անիմաստ գնալը Նայ, ստեղ պետական է, թե հակայոտ է Ստեղ մատ շատ կարևոր պահ կա, շատ կարևոր նրդություն կա, Արդուր ջան, այդ ես ուղակի կուզեմ, որ նաև բոլորը լսեն, նայ, 20 հոգովը նորմալ է, 20 հոգով նորմալ է, որ 20 շոր անկապ մարդկանցով հավաքվում եք, լսվում եք պետական ինքնաթիռը ու գնում եք ինչ-որ տեղ, կապ չունի դաժե Դուշանբե, թե որտեղ, 21-ն էլ է նորմալ, բայց 22-ը չէ, արդեն աչքո է, էլի, ոնց որ վարվում է, դառնում է հակապետական։ Այսինքն ինչ անում է։ 22-ից սկսած հակապետական է։ Ինչ անում ես, մինչև 21, հա, մինչև 21-ը օքեյ է, պետական է։ 22-ից ընկում ինքը լրիվ հակապետական է։ Հա, հակապետականի տակ է գալի։ Ինչ որ ճիշտ կլինի նաև պետությունը հորդորի քաղաքացիներին, որպեսզի քաղաքացիները հայտնեն հակապետական վարկագծի այդ դրսևորումների մասին։ Հա, բայց իրանց Այսինքն քաղաքացին գնա ինքը իր հակապետական վարկագծի մասին հայտնի։ Դա օքեյ է։ Բայց եթե ասենք օրինակ Աստված չան իհարկե, նույն չկա մեր կառավարությունում իհարկե այնպես բան, որ մեր կառավարության անդամներից ոչ ոք մեկը հակապետական բաներ անի, ասենք օրինակ, էլի մեր երկրից հեռու չկա, ուրիշ երկրներում իհարկե էլի չեմ հանդիպել, բայց լսել եմ գրքերում կարդացել եմ, որ կան օրինակ կրթության եւ գիտության նախարարներ, որոնք այտենց անընդհատ կոռուպցիոն հայտարարություններ անում, բայց այտենց պրոստա տակ էլի ոչ մի այտենց բան չի լինում, այտենց ասում են, այտենց լողանում են անձնական։ Դե մերը չի, իհարկե, մերը չի, բայց էդի հակապետական է։ Տարբերություն կա։ Ուրեմն կա քաղաքական հայտարարություն։ Հա։ Օրինակ դու մարդուն կարաս մեր քրֆես, դա լինի քաղաքական հայտարարություն։ Չէ, պետք է ասես, որ դա քաղաքական հայտարարություն։ Հա, հա, ասում ես, մերս քրֆես, ասում ես, դա քաղաքական հայտարարություն։ Այսինքն դա մի բան է, որի համար դու չպետք է պատասխանտաս։ Ա, դե իհարկե։ Բայց հենց որ դու ապացուցեցիր, որ ոնց որ քֆուրի առարկան տեղի ունեցել, փաստացի իրեղեն ապացուցում ունես, նոր դա իրավական ոնց որ հետևանքներ կունենա, բայց քանի դեռ չունես, դա ընդամենը քաղաքական հայտարարություն, այսինքն մարդ չպետք է նեղանա։ Այստեղ շատ քաղաքական հայտարարություն շատ կարևոր նշանակություն։ Չես կարա ասես, այ բեզաչորնի տղա, որովհետև դա զուտ քաղաքական հայտարարություն է։ Այստեղ շատ կարևոր դերակատարում Դուշանբեն։ Այս իրավական process-ի մեջ, էլի, ինքը որոշիչ դերն է տանում Դուշանբեն։ Եթե դա ասվում է Դուշանբի ներկայությամբ, դա իրավական հետևանքներ առաջացնում։ Եթե շրջակա ասենք մոտ մի 5 մետր շարադրվող Դուշանբա չկա, չկա նամակ, օքեյ, նորմալ է։ Ոչ նամակ, օքեյ։ Բայց նամակը դե արագ կարան ինչ-որ տես ոնց որ բան անենք, էլի։ Դուշանբան չես կարող։ Արագ փագես, բան չի, դե այդ անասունը մորթես, տես էփես փագես, բան, տես պիտի անես, չի լինի։ Դամա նամակը ամեն դեպքում ճիշտ է ունենալ ջեբը, հա ջան։ Քեզ ոնց է թվում։ Երբ որ մարդը ասենք դեմից ինչ-որ բանին դեմ է։ Հա։ Օրինակ կուտակ, օրինակի համար կուտակայինի համար։ Կա տրուկ դեմա, ասում ես որ դա շատ վատ բան է։ Հետո իրողությունները երբ որ փոխվում են, ինքը սկսում է կողմ լինել դրան։ Դա պետական է, թե հակապետական։ Նայած դրա ո՞ր մասն է պետական, ո՞ր մասը հակապետական։ Նայած ով այդ մարդը, էլի։ Եթե ինքը այդ մարդը կառավարության անդամ է դառնում, նայ, աչոկները հավաքում, արդը կյանքում։ Հենց կառավարության անդամ է դառնում, այդ աչոկները ոնց որ դուբլվում է, կրկնապատկվում է։ Ինքը այդ աչոկները կարա վերացի, հա, հա, այդ հիշում ես կյանքի սունկի մասին խոսացել ենք, հա՞, մի հատ սրտիկ, մի հատ կյանքի սունկ։ Այդտեղ կարաս դու հայտարարես, որ իրողություն է փոխվել կոմոդ ու այդտեղ մի քանի ինչ որ որոշակի ժամանակ է քեզ տրվում, մի քանի ամիս, կարաս ինչ ուզես անես։ Ես թվում ա դու փոքր ես ցրես արծու չես պատահ։ Չէ, այդտենց է։ Հիմա դրա որնա պետ, որ մասն էր պետական, որ մասը հակապետական, այսինքն երբ որ դու քլնգելու պատվեր ունես ու քլնգում ես լավ նախագիծը, ճիշտ նախագիծը, դու պետական գործունեություն ես ծավալում, թե պետական այն ժամանակա, երբ որ դու մոռանում ես, որ դու քլնգել ես, ասում ես, որ դու ամեն դեպքում անհրաժեշտ ա,
ու տենց ստիպում ես, որ դաշնակցորձ ընկերները իրանց ձենը կտրեն ու բայց իրանց հերթանգերությունը ոնց որ հակապետականներ, չէ՞, այդ դաշնակ դաշնակ։ Դե երեք ոնց որ հրճակ։ Այսինքն դաշնակներն են հակապետական։ Հակապետական են։ Չէ, չգիտեմ, իրանց հերթանգերությունը հերթանգերությունը հակապետականներ էլ իրանց ոնց որ չէր կարելի։ Այնտեղ շատ չեն թողում աշխատի այդ մարդը էլի, հելում է տենց անկապ շարը են անում, որ իբր թե տերորիստ է թողել, բանը արել։ Բարի դաշնակներից ով ախեր տեսը։ Որներ չեմ ես տեսել եմ, թե չէ Վավայևիչը տենա։ Վավայևիչը։ Դե Վլադիմիրիչը։ Չէ, չէ, Վլադիմիրը չէ, հակապետական տարբերակն է։ Վավայևիչը պետականն է։ Դա արդ կողնորոշվել է, պետք շատ կարևոր բան է, որ մենք ազգով իմանանք որ թիմին այն պետք է բալետանենք։ Ես կարծում եմ, որ պետք է վարչապետը անպայման այդ հարցին անդրադառնա, որ անկապ թմերի չէ թանկ էլի, այտենց մեկս մի թիմ բալետանենք, մեկս մի թիմ պիտի բանանենք, այտենց բոլորով ազգով մի թիմ բալետանենք, որ պետական մի թիմ, հա, պետական թիմ, ասենք դա կարելի է Ուրուգվայի թիմ օրինակ, հա, դա հրճակենք պետական այտենց թիմ ու այտենց իրան բալետանենք։ Բավական է, հստակությունը պետք մտցնեն։ Պետական ալիք, պետական թիմ, պետական դիրքորոշում։ Թող մեն ամբողջ զամբախ էս ժողովրդեթում ինչ անկապ բան ասես ընտրում է, էլի քիչ չավ դրաշի, որի երկարությունն է հիմա պետական համարվում, որից հետո սկսում է հակապետական։ Հələ որ ես սպոնսոր բան եմ անում, հետևում եմ մեր կառավարության այդ անդամների այդ մորուքների երկարությանը, լե օքեյ, տեղավորվում ենք, էլի։ Ասենք մի մի ինչ-ի՞նչ ասեմ, մի 10 օրվա թրաշը նորմալ է, ինքը լրիվ պետական թրաշ է։ Հետո ռիսկային գոտի ես մտնում։ Հետո մտնում ես ռիսկային գոտի, բայց դրանից ենքում 20 օրվից հետո կառավարության որոշումով ես էլի բան անում այդ մորուքը պահում կամ չպահում, որտեվ ասենք դա ոնց որ արդեն հավակնություն լինի էլի, հակահեղափոխական բաներ ես դու անում խոսում հիմա էլի, ոնց որ ասենք հիմա ասենք իրանք է մորուք պահեն, դու էլ մորուք պահես, դա ոնց կոտեկը մի, դա հակապետական է էլի։ Հա, պետք է պահողը, պետք է դրա արտոնություն ունենա։ Դե էդի հա պետք է թղթով անեն այդ պահը, էլի, որտեվ հիմա ամեն մի չեմ ուզում, այլ ես իմով այնպես իշտ թրաշ պահի ուր կետակը հասնի։ Պետք է ուր կետակը հասնի։ Այդ դրա դեմը պետք է հենց դեմ սկզբից կառավարությունից մանից ազգային ժողովը բանը առնեմ, որ լրիվ կոնկրետ լինի, ամեն ինչ ճիշտ լինի, մարդիկ տենան, թրաշով ես կառավարության անդամ ես, ենթադրեն 20 օրից ավել։ Օրինակ եմ ասում 20 հոգով տեղեկեցում Ահաբեկի չես, Հայրանունը Ահաբեկ չի, Ահաբեկ չի, եթե Հայրանունը, ուրեմն դու Ահաբեկի չես։ Եթե 20 հոգով տեղեկեցում, դա լրիվ օքեյ է, նորմալ է, 21-ով էլ է նորմալ է, 22-ից է վարվում են աչկոյա, աչկոյա, արդեն դե ոնց որ հակապետականը սկսում է, արդեն դա չի կարելի էլի, 22-ից հետո արդեն դու գնում ես ռիսկային այս լուրջ բանի մեջ, դա կոռուպցիա է, դա ժկարան համարեն 22 հոգին, դա լուրջ կոռուպցիա է։ 20-ը նորմալ է, 21-ն եմ կարծում եմ, դե որտե 20-ն, դե 21-ը էլի։ Մի խոսքով էտա, այսօր մենք հասկանայինք, ուզում էի մենք իրար հետ հասկանայինք էլի, որն է պետական, որը հակապետական։ Լավ։ Okay. Let's make. Ինդեին վիճակը դուրս չի գալի։